Նշել է, որ Մենք ակցիա չենք անում, մենք եկել ենք մեր աշխատանքն ենք պահանջում, որ այսպես ենք անում։ Ակցիա անողները, բանը, ազատվել։ Ովքեր պատվերով ակցիա են իրականացնում, թող չմտնեն այս ամեն ինչի մեջ, իրենք ազատվելու են աշխատանքից։ Մենք պատվերով ոչինչ չենք անում, մենք մեր աշխատանքի համար ենք այսօր ստեղ։ Պատվերովս ո՞րն է, այսինքն, որ իրանք պատվերով անում են, մտածում են մենք էլ ենք պատվերով անում ամեն ինչ, չկա տենց հասկացողություն։ Ասում է պետականացնելու ենք հեցի օրինակով։ Ինչ ուզում են թող անեն։ Ուզում է պետականացնի, թող պետականացնի, բայց թե պատվերով համերգ չի, որ իրանք պատվեր տան, մենք էլ գանք ստեղ համերգ տանք։ Չկա տես բան։ Ես իմ աշխատանքի համար եմ այսօր ստեղ։ Դուք ասում եք գործարանը մի փակեք։ Հա, գործարանը մի փակեք, մեր աշխատանքը մի փակեք, ասածս էդ է։ Նույնը, աշխատանքը չխափանեն, էլի։ Հնարավոր է ազատումներ լինեն առաջիկայում։ Ես ինչ իմանամ։ Հատկապես հիմա այդ Նենց հարցեր տվեք, որ մենք կարողանանք այդ հարցին պատասխանել։ Ես ինչ իմանամ, ազատումներ կլինեն, թե չեն լինի։ Չէ, բան որ ասակ, մենք աշխատում ենք մեր աշխատանքը մեր իմացությամբ։ Ինչ տիրապետում ենք աշխատանքի վայրում։ Մենք ստեղ ղեկավարության հարցերին չենք կարող պատասխանել։ Դուք աշխատանքի պայմաններից գոհ եք, որովհետև Նիկոլ Փաշինյանը ասում էր Արարատ ցեմենտ գործարանի աշխատակիցները երբ պետականացվի, նրանք կազատագրվեն։ Ախր մենք բանտարկյալ չենք, որ ազատագրվենք։ Մենք մեր Արարատ քաղաքի սնուցող հաստատությունում աշխատում ենք, որտեղ աշխատանք ենք կարող։ Ոչ թե խոսքի Արարատցին կարող է Երևան կամ Աբովյան կամ ինչ-որ տեղ աշխատանքի։ Հիմա Արարատ քաղաքի աշխատատեղը էսա ստեղ են աշխատում։ Հետի սպառնում է, էլի ժողովուրդը հետի անելու բան։ Աշխատողը ստեղից է սնվում, ստեղի համար է պահանջում, որ աշխատենք, չենք ղեկավարության համար պահանջում, էս ինչ է։ Խոտակերի պես նստենք, սպասենք, տենենք ինչ ա անում։ Մենք եկել ենք մեր աշխատանքի համար, որ չնստենք տունը, հարկերի տակ չմնանք, մեր նախարարը սավաշ։